Ապրիլի 9-ի Նախալքալաքի մունիցիպալիտետի քաղաքապետ Յուրի Կունանյանն իր երկու տեղակալների Արմեն Մարանգոզյանի և Շալվա Բալախաձեի, քաղաքապետարանի նորաստեղծ վերահսկողության ծառայության բաժանմունքի պետ Արշակ Մինասյանի, մարզական ու կրթամշակութային բաժնի պետ Վալերի Ստելմաշովի հետ այցելեցին քաղաքի կենտրոնական գրադարան, ծանոթանալու գրադարանի աշխատակազմի աշխատանքային գործունեությանն ու մասնավորապես գրադարանի շենքային ընդհանուր պայմաններին, շրջելով գրադարանի ընթերցասրահում, գրքերի ընդհանուր պահեստարանում, ղեկավար մարմիններին գրադարանի տնօրեն Թեկլե Վախտանգիշվիլին ներկայացրեց բոլոր այն հարցերի մասին, որոնք վերաբերվում են ինչպես գրադարանի աշխատակազմին, այնպես էլ ընթերցողներին, ի պատիվ ղեկավար մարմինների գրադարան այցելության, պատանի ընթերցողի կողմից ներկայացվեց հայ և վրաց ժողովուրդների դարավոր եղբայրությանը ձոնված բանաստեղծություն։ Էրջամլեքին դարավոր, երկու երկիր պահապան, ամոր հողին մեր երկու, զույգ բարի սիրտ չարխապան, մի սիրո մեջ մենք անվեք, երկուսով ենք բարուրված, եղբայրության երկնքից, մեզ է ժպտում մեկ աստված, մեկ ուժի մեջ մեր խրոխտ, երկու ամոր զորեղ կանք, երկու սյուներ աներեր, նույն հոգու մեջ երկու կյանք, մեկ մարմնում երկու սիրտ, երկու սրտում մեկ տրոպ, երկվորյակներ արնակից, նույն արդի մեջ երկու խոպ, հայաց քարտլաս եղբայրներ, անդավաճան հարազատ, շողշողացող զույգ հարև, նույն կապույտի մեջ ազատ։ Քաղաքապետ Յուրի Կունանյանի գլխավորությամբ այնուհետև ղեկավար մարմինները նույն նպատակով այցելեցին մշակութային կենտրոնի մյուս մասնաբաժինը։ Այստեղ ևս խորհրդային միությունից ժառանգություն մնացածն է մինչ օրս պահպանվել և հետխորհրդային տարիներին երբևէ բարեկարգում չի իրականացվել։ Հաճախակի տեղի ունեցող համերգների, բացառությամբ Ջավախքի գարուն փառատոնի, ինչպես նաև թատերական բեմադրությունների հանդիսատեսի սակավաթիվ քանակը նախ պայմանավորված է դահլիճի, բեմահարթակի, գլխավորապես ջեռուցման համակարգի կարգավորման, շենքի բարեկարգ ու գեղեցիկ տեսքի ապահովման հետ։ Ախալքալաքի մշակույթի տունը խիստ կարիք է զգում վերանորոգման և ինչպես քաղաքապետ Յուրի Կունանյանը նշեց, կատարվելիք աշխատանքները մեծածավալ են։ Ամբողջությամբ մշակույթի տան շենքը ամբողջությամբ անմխիթար վիճակի մեջ է, կապիտալ վերանորոգման կարիք ունի։ Ինչ վերաբերվում է գրադարանին, քաղաքային, հալչուտ շրջանային գրադարանին, այնտեղ էլ ավելի վատ է իրավիճակը, այսինքն ոչ աշխատանքի պայմաններ նորմալ կան, ոչ զգացվում է, որ ոչ էլ աշխատանք գոյություն ունի այնտեղ։ Ես գտնում եմ, որ պետք է արմատապես փոխվի ամբողջությամբ, ինչպես նրանց աշխատանքի պայմանները, այնպես էլ ինքը գրադարանային ամբողջ գործավարությունը, սովետական միությունից ինչ մնացել է, ինչ ես հիշում եմ երիտասարդ տարիներից, այսօր նույնը տեսա։ Այնպես որ արմատական փոփոխության կարիք ունի, ինչպես շենք, այնպես էլ աշխատանքի կազմակերպումը, որպեսզի ավելի էֆեկտիվ լինի այս գրադարան կոչված մեր համակարգը կարողանա իրոք լիիրավ ձևով կատարի իր ֆունկցիան, ինչու համար որ նա այսօր գոյություն ունի ու կատարվում է։ Միայն ջեռուցումը չէ, ամբողջությամբ դուք էլ տեսաք, ականատես եղաք, որ ասենք ընդհանրապես շատ անբարևոք վիճակի մեջ է, ինչպես ջեռուցումը, այնպես էլ անմխիթար վիճակի մեջ է ատակը, առաստաղը, ես ոչ մի լավ բան չտեսա ես այնտեղ, նա կապիտալ վերանորոգման կարիք ունի, ասեմ, որ մենք աշխատում ենք, որ անպատճառ նախատեսնենք, սա մեծ գումարների հետ կապնված է, փոքր գումարի հետ չկապնված, ամբողջությամբ շենքը ինքս պետք է վերանորոգվի, որպեսզի կարողանանք ամեն մեկին որտեղ որ տրամադրվի այդ սենյակների աշխատատեղերը, որ լինեն ավելի հարմար, ավելի բարեկեցիկ, որ կարողանան մարդիկ իրենց ֆունկցիաները կատարեն ամբողջությամբ։ Նորից եմ կրկնում, ես ամբողջությամբ որ ասում եմ, վերաբերվում է ամբողջությամբ մշակույթի տանը, քանի որ գրադարանը նույնպես գտնվում է շենքի մեջ, դա առանձին մաս չի կազմում, ուղղակի առանձնացված է որպես առանձին աշխատատեղ, որպես գրադարան, ամբողջությամբ իհարկե անմխիթար վիճակ ես նորից եմ կրկնում, մենք ջեռուցումը այս տարի, ավելի շուտ անցած տարի ամբողջությամբ փոխվել է, բայց շենքի իրավիճակն այնպիսին է, որ անգամ
կատորից բաց տեղեր ունի, որտեղից օդը դուրս է գալիս, այսինքն տաք օդը նրա ջերուցումը միտք չունի, մինչև մենք այդ կապիտալ վերանորոգումը չանցկացնենք։ Դա ամբողջությամբ համակարգ է, որ պետք է միանգամից վերջացվի աշխատանքը, որ կարողանա ամբողջությամբ մեր կուլտուրայի տունը, այդ թվում նաև գրադարանը կարողանա գործել նորմալ ձևով։ Կոնկրետացնել չեմ կարող, որովհետև մենք նորից եմ ասում, նամակ գրել ենք արդեն, պատրաստել ենք, մեզ խոստացան, որ անպատճառ որոշ գումար կնախատեսվի, որովհետև մենք տեղական բյուջեով, որ կարողանանք այս անել, այս տարվա գործ չի դա, խոստացել են, տեսնենք ինչքանով ճիշտ կլինի, եթե կարողանանք ֆինանսապես մեզ մի քիչ բավարարեն, մենք կարողանանք այս գործը մինչև վերջացնել։ Չնայած մշակույթի տանը բացակայում են անհրաժեշտ պայմանները, այնուամենայնիվ Ջավախքի երախտավոր զավակի, մշակույթի նվիրյալ Աշուղ Ալիկ Ջավախքի անմիջական նախաձեռնությամբ ու գլխավորությամբ արդեն ավանդույթ է դարձել ամեն տարի կազմակերպելու Ջավախքի գարուն, երգի բարի փառատոնը, եւ ժողովրդի սիրելի Աշուղն իր կազմակերպչական ծրագրերը կրկին ընդլայնել է, ավելացվել է ասմունքի ու ազգային տարազների փառատոնները։ Դե ինչպես դուք արդեն ասացիք եւ շրջանի ղեկավարությունը տեսան իրենց աչքերով, չնայած նրանք բոլորն էլ քաղաքի բնակիչներ էին, շուտվանից գիտեին այս մշակույթի տան բոլոր խնդիրները եւ այսօր ականատես եղան իրենց աչքերով տեսան, որ առաջիկայի հերթական առաջնահերթ դա այն է, որ պետք է վերանորոգում լինի։ Շենքը, ինչպես գիտեք, 40 տարվա շենք է եւ կապիտալ վերանորոգում չէ դեսը։ Պատկերացնում եք, այդ խոսքերով արդեն ամեն ինչ ասված է, պատկերացրեք։ Ճիշտ է, ջերուցման համակարգը մի քանի ամիս առաջ արդեն պատրաստ է, բայց ինչպես ասում են, եթե մենք չենք կարող ապահովել, որ այդ տաքությունը մնա շենքում, վերանորոգում չկա, շատ բացթողումներ կան, թոքուս պատուհանները, դռները, բոլորը, մինչև ջերուցում միացնելը պետք է որ վերանորոգում կատարվի եւ հետո նոր ջերուցման համակարգը միացվի։ Այսօր ուրախ եմ, որ ղեկավարությունը ամբողջությամբ այստեղ էին, տեսան եւ իրենք արդեն ավելի ճիշտ գիտեին եւ ավելի նորից հասկացան, որ այստեղ 6 ամիս մոտավորապես մի քիչ էլ շատ, ինչու՞ չէ, հնարավոր չէ արարողություններ անել, համերգներ, թատրոններ եւ այլն։ Մենք սպասում ենք կառնան հունիս, հուլիս, օգոստոս ամիսներին, որտեղ արձակուրդ են ժամանակ էլ ժողովրդի երեխաները չելելու արձակուրդի ժամանակ։ Դե ուրախ ենք, որ ինչպես ասում են, սայլը տեղից շարժվելու, հնարավոր է որ արդեն իրենք ցանկություն ունեն կատարելու, անելու եւ միայն ողջունել կարելի է եւ անհամբեր սպասում ենք այդ վերանորոգմանը։ Ջավախքի գարուն մինչև փառատոնը, պատկերացրեք, մենք այս տարի ունենք մայիսի 13-ին ասմունքի փառատոնի առաջին փուլն է այստեղ։ Մենք արդեն բոլոր գյուղերին բաժանել ենք այդ ծանոթագրերը, 20-ին երկրորդ փուլն է, լավագույնները, որոնք կանցնեն հաջորդ փուլ, ամսի 20-ին փակման հարարողությունն է, լավագույններն իհարկե ժյուրիի կողմից կտրամադրվի առաջի, գրանպրի, երկրորդ տեղ, երրորդ տեղ, ինչպես միշտ։ Մայիսի 18-ին երկրորդ անգամ Ջավախքի պատմության մեջ մենք պետք է անենք ազգային շորի, ազգային տարազի փառատոն, պատկերացրեք։ Հույսով եմ, որ առաջի փառատոնը մենք անցկացրինք Ջավախք անսամբլի եւ Մուրջի անսամբլի, մեր մշակույթի տան անսամբլերի միջոցով, բայց այս տարի մոտավորապես 10-ից ավելի կոլեկտիվներ կլինեն, 10-15 կոլեկտիվներ իրենց շորերով, ազգային տարազով եւ շատ հիանալի կլինի։ Դա ասում եմ մայիսի 18-ին։ Իսկ արդեն ամսի 21-ից մայիսի 21-ից գյուղական վայրերում 8 գյուղական վայրերում պետք է տեղի ունենա առաջի փուլը, իսկ լավագույնները, լավագույն կոլեկտիվները եւ անհատ կատարողներում մենք հրավիրում ենք հունիսի 3-ին Ջավախքի գարուն փառատոնի փակման արարողությունն է։ Իսկ եթե ասված դա լավ անցնի, հաջող լինի եւ ունենանք ֆինանսական երևի հնարավորություն, մտադիր ենք դրանից հետո նաեւ անցկացնել Ջավախքի գարուն փառատոնի փակման արարողությունից հետո գալահամերգից հետո միջազգային փառատոն, որտեղ պետք է հրավիրենք ուրիշ երկրներից կոլեկտիվներ, որպեսզի նաեւ այդ կոլեկտիվները, այս մեր կոլեկտիվները, որոնք առաջի
երկրորդ, երրորդ մրցանակարներ կա Grand Prix, այդ կոլեկտիվի անհատ կատարողները մրցեն արդեն ուրիշ երկրներից գալով։ Նույն դա մի քիչ իհարկե դժվար է, բայց միշտ էլ առաջի անգամ դժվար է, մենք պատրաստվում ենք դրան։